Գագիկ Մելքոնյանը, որը ՔՊԱ-ական պատգամավոր է, Զովունի փողոցի 34 դրոփինգ հասցեում կառուցում է եւս մեկ առանձնատուն։ Հիմա, ժողովուրդ ջան, որպեսզի ավելի պարզ հասկանալի լինի, թե ինչ կերպար է Գագիկ Մելքոնյանը, Գագիկ Մելքոնյանը 2000-ականներին եղել է թիկունքի պետ։ Այդ նույն Վահագ Ալեքսանյանը, հա, գոռգոռում էր, թե ես բանի ծառայության ժամանակ ինչ որ մայկա տրուսիկ չենք ունեցել, բերել են մեզ համար։ Հենց այդ նույն ժամանակ թիկունքի պետը, որ այդ մայկա տրուսիկի հարցը պետք է լուծեր, մատակարարեր, Գագիկ Մելքոնյանն է, որ նստում է Վահագ Ալեքսանյանի կողքը։ Վահագ Ալեքսանյանն ասա, ուր ես տարել ես մարդու ներքնաշորերը։ Ինչ ես արել Վահագն Ալեքսանյանի ներքնաշորերը, Գագիկ Մելքոնյան։ Միգուցե հենց այդ խնայված ներքնաշորերի, որը Վահագին չի ասել կամ է մյուսներին չի ասել, հիմա Գագիկ Մելքոնյանը կառուցում է, այն ժամանակ կառուցել է, հիմա էլ մի հատ էլ հավել կառուցում է եւս մեկ առանձնատուն։ Այսինքն մի հատ պետք է իրար մեջ սկզբից պարզեն, բայց այն ապօրինի գույքի բանի շրջանակներում, որ հիմա ինչ որ սենց քրեական գործեր բաներ են իրենք հարուցում, այս տանը իրենք չեն անդրադառնում։ Չեն տեսնի, ոչ տեսել են, ոչ լսել են։